Je da zismeç mi pa? İmma haye. Martika sume inte. İpsev lav nashane sa. Ule ne piti de. Şaruna kaj spe sapre. Այսքան տարապանք վիշտ, ասացեք ինչպես տանե, կուզեի երազս, շուտ իրականանաս, հոտորիքի նման, մահաց շուտով գա. Երանի մայրի անուշ կաթիտ է, Բորորոցում տա իրինց մահացում իդե, հիմա չէ իր տեսնի, որ թուտ թավես, որ ոչ մի բժիշկ չի կարող բուժե, երանի մայրի անուշ կաթիտ է։ Հասնի ա ուղիձը մայուս մերց, Люди говорят, что это хорошо, но лучше их смерть сама пришла, это придет товарищ. Пороро цум тайри, цмаха цум иде, има чейр тесни, вор ту цавес, вор воч ми хаки, чикаро уже. Մնացածը հաջորդ շաբաթ տեսնելու օրը շարունակությունները երկրորդ տուր։ Ես դիական եմ։ Խնդրի բաղայի ձայնա, հիշովերը քիչ։ Դա մեկի ազգանունն է։